Պարոն Խաչատրյան, նաև այսպիսի տեղեկություններ կան փորձագետների մոտ, որ հետաքրքրություն կա Ամերիկայի Միացյալ Նահանգների Սյունիքի օգտակար հանածոների եւ ուրանի հանքի հետ կապված եւ Վենսի այցը նաև այս հարցերն է շոշափելու այստեղ։ Ասկան չի փորձագետ լինելու համար փորձագետ լինել տեքստ կարդալու համար հստակ հունվարի 14-ի փաստաթղթում գրված է, որ Ամերիկայի շահը դա ուրեմն միներալներն են եւ ասկան հանքանյութերն են եւ օգտակար հանածոներն են եւ հազվագյուտ հողային մետաղներ, ասկան ամերիկացիները չեն էլ թաքցնում, որ իրանք շահագրգռված են, հետաքրքրված են Սյունիքի հանքային ռեսուրսների Խել եմ ասում, ուտեղ փորձագետի հարց չկա, պարզ գրած է իրան։ Եվ մաքսատուրքերի Իրանի հետ կապված հայտարարության մասին Թրամփի էլի կրկին ասում է Իրանի հետ առևտուրան անող երկրներին մաքսատուրքերը մեծացնում է մաքսատուրքերը։ Սա Հայաստանի տնտեսության վրա ինչպես կանրադառնա։ Կատաստրոֆիկ։ Հայաստանի Հանրապետությունը միշտ կարողացել է բալանսավորված, փոխլրացնող, կոմպլեմենտար քաղաքականություն վարել։ Եվ Միացյալ Նահանգներ Իրան հակամարտությունների նույնիսկ ամենավատ պայմաններում Հայաստանը ստացել է Միացյալ Նահանգների ընկալումը, որ Իրանի հետ հարաբերությունների փչացումը մեզ համար ուղղակի կենսական գոյութենական ռիսկ է։ Ակներևաբար այս իշխանությունները այդ հարցում հաջողություններ չեն արձանագրել, որովհետև եթե Հայաստանը փակի սահման Իրանի հետ կամ միանա Իրանի դեմ պատժամիջոցներին, մենք ունենալու ենք շատ լուրջ խնդիրներ, գոյութենական մակարդակի խնդիրներ։ Այնպես որ պետք է կարողանան թույլ չտան, որպեսզի դրվի այդ հարցը կամ։ Դեպ մենք դեռ 21 թվականից մայիսից, երբ Նիկոլ Փաշինյանն ասում էր, թող Արցախում լինեն ռուսները, իսկ սոկ խոզնաբար հատվածում լինեն այլ երկրի խաղաղապահ ուժեր, ասում ենք Հայաստանը չես կարող դարձնել տիտանների բախման թատերաբեմ, որովհետև տենց բան որ անում ես, վաղը կամ-կամի հարցն է առաջանալու եւ իրանց բալանսավորված եւ բալանսավորվող քաղաքականությունը կարող է բերի շատ ծանր հետևանքներ։